Մենք հիմա գտնվում ենք Ոսկեպարի տարածքում, սահմանազատված հատվածում։ Սա Ոսկեպարի եկեղեցին է, սա էլ կիսակառույց տուն է։ Ճիշտ է, փշալարից այն կողմ է, բայց սա դեռ մեր տարածքն է, որովհետև այս փշալարերը քաշել են անասունների համար, որ չանցնեն, որտեվ մեջտեղի հատվածում ականապատ տարածք է։ Հիմա գնալով մաքրում են, ականազերծում են, նաև որպեսզի մարդիկ չկարողանան անցնել։ Ներքևում մի քանի մետր այն կողմ էլի հին փշալարեր կան, այդ հիմա նորն են քաշել, որպեսզի ավելի անվտանգ լինի ականապատ տարածք մուտք չգործելու առումով։ Իսկ սահմանազատման արդյունքում իրենց մնացած տարածքները մի քիչ ավելի հեռու են և այստեղից չեն երևում, ավելի այն կողմ են գտնվում։